Ինչ է նշանակում ՀԱՊԿ-ի սառեցում։ Սառնարան ենք դրե սառել ա, ինչ ա եղել, դուրս եկեք ՀԱՊԿ-ից, չի աշխատում, դուրս եկեք։ Կա երաշխավոր, կա երաշխավոր։ Եկեք երաշխավոր ունենանք, դուրս եկեք։ Դրել ենք սառնարան, սառել ա արդեն։ Ոչ դու, ոչ ձեր հորեղբայրը չեն որոշում։ Մենք երբ կորոշենք ու դուրս կգա։ Լսեք, երաշխավորություն եք բերում մեր երկրին։ Ով է մեր ու թուրքի մեջ երաշխավորը։ Ով է մեր ու Ալիևի մեջ երաշխավորը։ Պետությունն է երաշխավորը, ժողովուրդը եւ Պարոն Կարապետյան, հիմա լսեք, պարոն Կարապետյան։ Երաշխավոր չեղավ Լեռնային Պարոն Կարապետյան, պարոն Կարապետյան, հարցը տվել եք, հիմա լսեք։ Ուրեմն պետք կլինի դուրս կգանք։ Ես ասել եմ մենք հետ չենք գնալու, մենք կորոշենք։ Բանի օտարերկրյա գործակալները չեն որոշելու, մենք երբ դուրս գանք ու ինչ անենք։ Եվ այս մարդիկ, լսեք, այս մարդիկ Լուկաշենկոյին էլի ուզում են բերեն Հայաստանի գլխին կանգնեն երաշխավորը։ Մենք թույլ չենք տալու։ Դուք օտարերկրյա, գնացեք ձեր հորեղբոր FSB-ի մամուլի բաժնի աշխատողի օտարերկրյա գործակալները թույլ չեք տալու։ Մենք ձեզ թույլ չենք, ընտրակաշառք բաժանող օտարերկրյա գործակալները։ Պարոն Կարապետյան, ձեր ձայնը անջատված է, չի լսվում։ Կամ դուք չեք կարողանում կառավարել։ Դուք մեզ մի ասեք, մենք եղավ շատ լավ։ Ես շահագրգիռ անձ եմ, բարի եղեք կառավարեք։ Հասկացա, լռություն որ շարունակենք, ամեն մեկը որ իր